Կուտը աշխատեց և ամբողջ համացանցը նետվեց Նիկոլի թրաշը մեկնաբանելու։ Ինքս հեռու եմ օկուլտիստական, այսպես տարբեր դավադրապաշտական, չգիտեմ ինչական տեսություններից, այնուամենայնիվ փաստը այն է, որ Նիկոլ Փաշինյանը սափրվեց 6 տարի, 6 ամիս և 6 օր անց այն բանից, ինչ ստանձնել էր Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը, կամ ավելի ճիշտ նրան դրել էին այդ պաշտոնին 2018 թվականի մայիսի 8-ին, ինչպես հայտնի է։ Այստեղ բարդ թվաբանություն չկա, 18 թվականից մինչև 24 անում է 6 տարի, մայիսից մինչև նոյեմբեր անում է 6 ամիս, ամսի 8-ից մինչև ամսի 14-ը անում է 6 օր, այսինքն 6-6-6, ինքներդ էլ գիտեք, թե դա ինչ է խորհրդանշում։ Առհասարակ հոգեբանները, չխլենք հիմա այլ հոգեբանների հացը, ասում են, որ երբ հասուն մարդը իր արտաքինի հետ կապած նման փոփոխությունների է դիմում, նա կամ ենթագիտակցորեն պատրաստում է ինչ-որ փոփոխության, կամ ինչ-որ իր ներքին ապրումներ կամ հուզական վայրի վերումներ կամ նման սպասումներն է այդպես արտացոլում։ Համենայն դեպս արդեն հասուն տարիքում մարդիկ հենց այնպես ոչ մորուք են պահում, ոչ էլ հենց այնպես մորուքը միանգամից սափրում են։ Շատերը հարց էին տալիս, թե լավ, բա ինչ իրադարձությունից է այսպես մեզ ուզում շեղել Նիկոլ Փաշինյանը, այդ ինչ պիտի անի կամ ինչ նոր ավերածություն պիտի գործի, մի խոսքով ինչ փորձանք է գալու մեր գլխին, որից ահա նա այդ կերպ ուզում է շեղել։ Շտապեմ նաև ասել, որ մեր այսպես անդրադարձի կամ իմ մեկնաբանության ընթացքում բնականաբար իմ սիրելի Նարինե Կիրակոսյանը հետաքրքրող իրեն կամ ձեզ հետաքրքրող հարցեր կտա, ես իմ գիտելիքների ու փորձառության սահմաններում հնարավորինս անկեղծ կաշխատեմ պատասխանել ամբողջական այդ հարցերին։ Գնանք առաջ թերևս։ Այն ինչից Փաշինյանը պատրաստում էր շեղել կամ շեղում էր հանրությանը, նույն օրը արդեն տեղի էր ունեցել։ Տեսեք, երեք, այսինքն ավելի կոնկրետ, նոյեմբերի 14-ին Հայաստանի Հանրապետության թիվ 1 քաղաքական ամբիոնից, որն է ազգային ժողովի ամբիոնը, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց Հայաստանի Հանրապետության լուծարման առնվազն նպատակի մասին։ Ունենք մեր պետությունը, մենք կորցրել ենք մեր պետությունը, այս նախադասությունը երկար որոշել էի չասեմ, բայց մեկա պտի ասեմ, քանի որ 90-ական, վերջին տարիներին հատկապես ես տասնյակ անգամներով կարդացել եմ մեր անկախության հռչակագիրը, տասնյակ անգամներով, եւ եկել եմ այդ սարսափելի եզրակացության, որ այդ անկախության հռչակագիրը բովանդակություն նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետություն չի կարա գոյություն ունենա։ Ոնց կարա նման բաներ ասող որևէ մեկը ընդունվի որպես Հայաստանի ղեկավար։ Լավ, վաղմոտ չի։ Ոնց մայ զենոքավան ծենքում բան չգիտեմ։ Եթե հիմա ինչ ասես այդ մարդուն։ Անկախության հռչակագիրը տասնյակ անգամ կարդացել եմ, բան եմ, ես ինչ եմ հասկացել։ Ախպեր, դու գնա քո երկրի հակառակ կողմը կարդա։ Դե ի՞նչ ախմախություններ ես գրել, Գառնին հավաբուն, հա, Քարահունջը Քարկտիկի քարեր են։ Ու այդ մարդուն երկրի ղեկեք տվել, ուզում եք լավը լինի, վատալն է դու։ Անկեղծ ասած, շատ գեշ վերաբերմունք է նախ անկախության հռչակագրի հեղինակների նկատմամբ և անկախության հռչակագիրը ընդունած ժողովրդի նկատմամբ, որտեղ հաստատ անկախության հռչակագրի տեքստը գրողները եւ այն հանրությանը ներկայացնողները եւ հանրությունը, որը ընդունել է այդ հռչակագիրը որպես, չգիտեմ, գլխավոր հիմնարար փաստաթուղթ մեր պետականության վերականգնման հիմքի մեջ դրված կամ հիմքում դրված, ավելի ճիշտ, հաստատ Նիկոլ Փաշինյանից
բազմապատիկ խելացի եւ ազգասեր ու նվիրյալ մարդիկ էին ու են, որտեւ նրանցից շատերը Փարքաստո դեռ կան, գոյություն ունեն, ապրում են, ժամանակակիցները, վկաները դեռ ներկա են։ Ես ակամայից սկսեցի մտածել, լավ, անկախության հռչակագիր, այ մտովի եկեք միասին պատկերացնենք, մեր ժողովուրդ շատ է սիրում, չէ, բան ամերիկան, նկատի ունեմ Միացյալ Նահանգները, ամերիկականը, ամերիկյան այդպես բաներ, ու կա այդպիսի մղում, հակառակ դեպքում գրին քարտի համար տասնյակ հազարներ չէին դիմի, սիրում են ամերիկան, ինչպես կասեն։ Հիմա պատկերացրեք, սիրելի բարեկամներ, մի իրավիճակ, երբ ԱՄՆ որևէ նախագահ սենատում հայտարարում է, թե Թոմաս Ջեֆերսոնը, այն մնացածը սխալ էին, ԱՄՆ անկախության հռչակագիրը Միացյալ Նահանգների գոյություն չունենալու մասին է, իրենք կարդացել են, եկել են նման եզրակացության, վստահ եմ, որ եթե Միացյալ Նահանգների որևէ նախագահ նման հայտարարություն աներ, նա հաջորդիսկ պահին կկորցներ այդ նախագահի պաշտոնը, վախենամ նույնիսկ, որ ԱՄՆ, ուրեմն այդ սենատում ներկաները կտրուկ մոռանային 1861-65-ի, այսինքն իրենց քաղաքացիական եղբայրասպան կոտորածից կամ պատերազմից հետո իրենց ունեցած դեմոկրատական և արդարադատական ձեռքբերումները և նորից հիշեին լինչի դատաստանի մասին, այնտեղ այդպես կլիներ, բայց Միացյալ Նահանգներում երբեք նման բան չի լինի, այն պարզ պատճառով, որ նման անձնավորության ուղղակի երբեք թույլ չեն տա ոչ թե նախագահ դառնա, այլ նույնիսկ սպիտակ տան արտաքին պարսպի դարպասի ուրեմն դռնապանը լինի, հասկացամ, չէ, միմյանց, իստում այստեղ որևէ մեկը կասկած չունի։ Հիմա մեկ այլ բան պատկերացնենք, այ տեսեք, Նիկոլ Փաշինյանը շարունակաբար տանում է, թելում է իր այն թելը, որ իր երկրի թարս գրաղը կամ երկրի հակառակ կողմը, այսպես կոչված գրքում, նույնպես տարբեր դրվագներում արտացոլել է և իր տարբեր հոդվածներում, թե այսպես ընդդիմադիր աշխատելու շրջանում, թե այսպես այդ ավելի վաղ արտացոլվել է այդ գիծը, որ հայրենիքի հետ կապած, այ որն է հայրենիքը, ինչքան մասը համարել հայրենիք, որն է բաբո իմ հայրենիք եւ այլն եւ այլն, եւ իր համոզմունքն այն է, որ հայրենիքը իր այն լոբզիկով կտրած Հայաստանի Հանրապետության ներկայիս ուրեմն սահմանների ուրվագիծը պատկերող հատվածն է, դա է մեր հայրենիքը ու վերջ, այն Վան, Մուշ, Կարս, Իգդիր, Բիտլիս, Սուրմալու, չգիտեմ, Սարիխամիշ, Կարին, Երզնկա, Կիլիկիա, ոչ մեկը, դա ամեն ինչը պետք է մոռանալ, ինչպես Արցախը այսպես տվեցին, ուրեմն Արցախն էլ արդեն մեր հայրենիք չէ, մեր հայրենիքը այս 29,000 քառակուսի կիլոմետրն է։ Եվ Փաշինյանը շատ անկեղծ, պետք է նկատել, ազգային ժողովի այդ նույն ելույթում այսպես իր տարակուսանքը իրեն բնորոշ միմիկայով եւ բանով արտահայտեց, որ վայ ոնց է, որ ջահել տղաների հետ խոսում, ասենք կամ 30-25 տարեկան մարդկանց հետ, ասում են, որ սասունցի են, ասենք մշեցի են, վանեցի են, դե մենք գիտենք, որ Հայաստանում դեռևս կան տեղեր, որտեղ այսպես Սասունից ցեղասպանության ժամանակ Մազապուրց մեր հայրենակիցները կոմպակտ բնակվել և վերապրել են, և իրենց ժառանգները բնականաբար իրենց համարում են Սասունցի, ինչպես ասենք Թալինի տարածաշրջանում կան նման բան, կամ ինչպես ասենք շատ ավելի վաղ վերաբնակված մարտունեցիները, հա, իրենց համարում են Ալաշկերտցեր, որովհետև Վաղարշակերտից կամ Ալաշկերտից են եկել, Ալաշկերտի Սարահարթի այդ գյուղերից, նույն բանը կա ասենք Սևանի տարածաշրջանում, այդ մարդիկ պահել են պատմական հիշողությունը, սերնդից սերունդ փոխանցվել է, և բնականաբար նրանց ժառանգները իրենց ևս համարում են վանեցի, մշեցի, սասունցի, կարսեցի, ասում է, այ դիլիջանցին ինչ պիտի անի, հիմա ես որպես մի դիլիջանցի, ալաշկերցի
ուրեմն իդեպ ցեղասպանության շրջանում Հայաստանի այս հատված եկած եւ բնակված եւ վերահաստատված Ալաշկերտցի Հարութ պապի թոռ ասում եմ որ Փաշինյան դուք անհետեցություն եք ասում կոնկրետ բարբաջում ես բացատրեմ ինչու ասում որ եթե դիդիջանցին ուրեմն ասում է որ ես Ալաշկերտցի եմ կամ Վանեցի եմ կամ չգիտեմ էլի որտեղից նա դրանով դնում է դիդիջանը կորցնելու հիմքը այսինքն իբր դիլիջանում հայեր չեն եղել կամ հայկական չի եղել մենք եկել ենք ուրիշ տեղից այ ուրիշն էլ թշնամիներն էլ կասեն այ տեսեք տեսնում եք մի րոպե մենք մեր պատմությունը թշնամուշ չենք է բանանում կամ մենք այն մարդիկ չենք որ գնանք Նիկոլ Փաշինյանի օրինակով թշնամուց հարցնենք թե մինչև հիմա ինչի մասին եք բանակցել ու մեզ մի հատ տեղեկատվություն տուր թշնամին քեզ ինչ տեղեկատվություն պիտի տա այդքան մտածողություն իհարկե չկա բայց ինչու է ինքը սխալ այս դատողության մեջ առանց հույզերի ընտրվելու շատ հանգիստ հասկանանք տեսեք պատմականորեն ստացվել է այնպես որ օրինակ 1913 թվականի դրությամբ արևելյան հայաստանում քանակությամբ շատ ավելի քիչ հայեր են բնակվել, քան արևմտյան Հայաստանում։ Իդեպ Կարսը արևելյան Հայաստանի քաղաք է, արևմտյան Հայաստանը ավելի դեպի արևմուտք է, այնինչ ներկայիս Թուրքիայի տարածքի մի զգալի մասն է կազմում։ Այս հատվածում բնակվող հայության թիվը չի գերազանցել 150-160 հազար, այդպես է ստացվել։ Արևմտյան Հայաստան բնակվող հայության թիվը եղել է մոտավոր հաշվարկներով մոտ 3.5-3.8 միլիոն։ Ցեղասպանության հետևանքով այդ 3.5-3.8 միլիոն հայությունը ջարդվել է, կոտորվել է, հայրենազրկվել է, գաղթի է ենթարկվել, բնաջնջման է ենթարկվել, որտեղ դիմադրել են ավելի շատերն են ողջ մնացել, ինչպես օրինակ Վանում, Վանեցիների, դրա համար Վանեցիների ժառանգներն ավելի շատ են, որտեղ Վանը, գիտեք, հերոսաբար կռվել է 44 օր, լրիվ շրջապատման մեջ, մինչև, ասենք, հայկական գնդերով համալրված ռուսական զորքը հասել է Վան, բայց դետալները թողնում եմ։ Ստացվել է այնպես, որ 100 հազարավոր հայեր ի վերջո հայտնվել են Հայաստանի այն պատմական Հայաստանի այն հատվածում, արևելյան Հայաստանում, որտեղ իհարկե եղել են հայեր եւ հաստատվել են այդտեղ եւ այստեղ վերընձյուղվել են նորից։ Տարբեր փորձություններով անցնելով այստեղ առաջի հանրապետության ստեղծումն է, հետո տապալումը, հետո Հայաստանի խորհրդայնացումը եւ այլն եւ այլն։ Այդ մարդիկ Եվ իրենց ժառանգները իրենց երբեք չեն դադարել համարել Վանեցի, Մշեցի, Սասունցի, Կարինցի, Իգդիրցի եւ այլն եւ այլն։ Բայց դա ոչ մի դեպքում ոչ միայն չի խանգարել, այլև հակառակը խթանել է, որ արևելյան Հայաստանի այս հատվածն էլ ծաղկի ավելին 1920-ական թվականներին մի շրջան 47-48-49 թվականներին երկրորդ շրջան, 60-ականների սկզբին երրորդ շրջան եղել է հայության ներհոսք Սփյուռքից, Սփյուռքի տարբեր գաղթօջախներից, արաբական երկրներ, այնտեղ Սիրիա, Լիբանան եւ այլն, Հունաստան, Եգիպտոս, դե հիմա բոլորը չթվարկեն, Ֆրանսիա եղել են տարբեր ալիքներն եղել, 3 առնվազն ալիք է եղել։ Ամենախոշորը իհարկե 40-ականներին։ Այդ մարդիկ, որոնք նույնպես չեն դադարել իրենց համարել երզնկացի, զեյթունցի, մուսալերցի, արաբկիրցի եւ այլն եւ այլն, իրենք ծաղկեցրել են Հայաստանը, Կապանն ու Գորիսը, Դիլիջանն ու Սևանը, Երևանն ու Վանաձորը, Գյումրին ու չգիտեմ, որ քաղաք ասեմ, Աբովյանը կամ Աբովյանը Չարենցավանը, ով չգիտի, որ Աբովյանում շատ են արցախցիները, որտեղ սովետական տարիներին ադրբեջանական էթնիկ հալածանքների այդ քաղաքականության հետևանքով շատերը վերաբնակվում էին խորթային Հայաստանի տարածքում, հաստատում էին այնտեղ։ Կամ հիմա որ ասում են, մենք ինչ է, չգիտենք, որ մարդիկ կան, որ ասում են Շաումյանցի են, Արծվաշենցի են,
Գանձակեցին Կիրովաբացի այդ, որ ասում են, կամ Բաքվեցի, մինչև հիմա ասում են, ճիշտ է, Բաքուն հաստատ մեր հայրենիքը չի, այսպես որ նայենք, չնայած մարդիկ կան, ասում են Բաքուրակերտ քաղաքն է, այլ թողնեմ դա, բայց Բաքվում 100 հազարավոր հայր են ապրել, այդ քաղաքը գործնականում հայերի ձեռքերով կառուցված քաղաք է, ու նավթարդյունաբերություններ ի դեպ եղել է նաև հայերի ձեռքում, Մանթաշուի մասին, որ ասում եք, ով է եղել Մանթաշուը կամ Արամյանցը, որ ասում ենք, հիմա ինչ, թուրքերը խոսում են նրա մասին, որ բան ուզում են վերադառնալ այսպես կոչված արևմտյան Ադրբեջան, Փաշինյանը ձենձուն չի անում, բայց մի հատ ծպտուն չեն անում այն մասին, որ 100 հազարավոր հայեր, շատ ու շատ, մինչև 1988 թվականը ապրել են Բաքվում, Սումգայիթում, ես չեմ ասում արդեն բուն պատմականորեն հայկական տարածքներում ապրող հայերի մասին, ինչպես Գանձակում, այդ որ ասում են Դաշքեսան, այդ Դաշքեսանի շրջանում, որ մեր Գարդմանքի մի մասն է, մեծ մասը, կամ Հյուսիսային Արցախ, որ ասում ենք դա Շահումյան, Գետաշեն, այդ ի՞նչն է, այսինքն ի՞նչ է դուրս գալիս, այս Փաշինյան թեզը իհարկե դա կործանիչ, քայքայիչ թեզը է, քանի որ անհեթեթությունը ինքը շատ խախուտ է, առանձնապես խնդիր չէ դրան հակադարձել, եւ այսպես քննական ցանկացած մոտեցում թեզը քարուքանդ է անում, որտեղ թեզ չկա, կա ուղղակի պրոպագանդային բանի, որ միայն այս հողակտորն է, դրա վրա կենտրոնացեք ու վերջ, վերջ, հիմա պատկերացրեք, էլի ես սիրում եմ էլի նման համեմատություններ կամ զուգահեռներ տանել, Կնեսետում, դա ով որ չգիտի Իսրայելի խորհրդարանն է, ամբիոնին մոտենում է իրենց վարչապետը, այնտեղ ինչքան գիտեմ վարչապետական կառավարման այդպես այդ բնույթի է, վարչապետը որը մեկը, ու ասենք թեկուս հենց Նեթանյահուն, ու ասում է, որ հարգելի հրեաներ, Գոլանի բարձունքները կամ Հոլանի բարձունքները դա մեր հայրենիքը չի, ընդհանրապես Իսրայելը չի, պետք է վերադարձնենք Սիրիային, դրանց հետո նա քանի րոպե կշարունակի պաշտոնավարել, 0 րոպե, անմիջապես կհեռացնեն, անմիջապես, նույնիսկ չեն թողնի նախադասությունը ավարտի, հասկանում եք, սա է խնդիրը, մա Նիկոլ Փաշինյան ասում է, որ անկախության հռչակագրի, որ ինքը իր ընկալման մեջ էլի, դրված բովանդակությունը, այսինքն անկախության հռչակագրի բովանդակությունը Հայաստանի չգոյության մասին է, աբսուրդ հայտարարություն, աբսուրդ, որովհետև անկախության հռչակագիրը բաց փաստաթուղթ է, հրապարակային յուրաքանչյուրը վստահ են, որ դիտողները ոչ պակաս գրագետ ու հելքը գլխին մարդիկ են, հանգիստ կարող են ինքնուրույն բացել կարդալ, տեսնել ինչի մասն է, եթե մինչև հիմա չեն կարդացել, այնտեղ ընդամենը խոսում է Հայաստանի Հանրապետության հռչակման, այսինքն պետականության վերականգնման, ինչ հիմքերով է դա արվում և ինչ հիմնական սկզբունքներով և մոտեցումներով է այդ պետությունը պատրաստում գործել, որ թե այդ տարածքում, այս մեր երկրում բնակվող մարդկանց հասկանալինի, թե ինչ պետություն ենք ուզում ստեղծել, ինչ նպատակադրումներ ենք դնում կամ ինչ հիմնական մոտեցումներ, նաև շրջակա աշխարհին էլ հասկանալինի, թե այս մարդիկ ինչ են անում, գուցե ինչ որ մարդկության դեմ ուղված բաներ են ուզում անել, չգիտեմ ինչ, մարդիկ պարզ հայտարարում են, մենք ուզում ենք այս առաջնորդվելու ենք այս սկզբունքով, այս սկզբունքով, այս սկզբունքով, այնտեղ մարդու իրավունքներ, տնտեսական մրցակցություն, խոսքի ազատություն, մի խոսքով, չդրեմ հիմա անկախության հռչակագիրը, եթերում կարդամ կետկեն, բայց ինչու է Նիկոլ Փաշինյանը այդպես այսահարված անկախության հռչակագրից, որովհետև երկու հիմնական, երեք հիմնական պատճառ այնտեղ կա, առաջինը, այդ անկախության հռչակագիրը ինչպես հայտնի է, հռչակվել է, հիմք ընդունելով հայ ժողովրդի հավաքական կամքը, այդ թվում Լեռնային Ղարաբաղի, այն ժամանակ ինչպես կոչվում էր, ինքնավար մարզի հայության ձևակերպած կամքը, ցանկությունը միանալ կամ մայր հայրենիքին կամ լինել մայր հայրենիքի հետ, ինչի և հետագայում իրականացվեց թշնամական ագրեսիային հակադարձելու և ազատագրական
պայքարի, պատերազմի, զոհողությունների ու զոհերի արյան գնով, որը սրան եկան ու այդ արունը ջուր սարքեցին։ Լավ, մյուս կետը, որից Փաշինյանը այդպես և նրա արևմտյան, այս դեպքում աշխարհագրական ուղի իմաստով արևմտյան տիկնիկավարները վատանում են, դա հայոց ցեղասպանության և հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման մասին դրույթն է։ Եվ անկախության հռչակագրում էլի մի դրույթ կա, որը կարող է Հայաստանի չուզողների տրամադրությունը գցել։ Խոսքը սեփական զինված ուժեր ունենալու մասին դրույթն է, որը պետք է նկատենք անկախ ամեն ինչից, չնայած ավելի ճիշտ բոլոր ծանր փորձություններին եւ այլն, 92 թվականից սկսած կանոնավոր հիմունքներով եւ խելացի քաղաքականությամբ առավել քան իրագործվեց, Հայաստանը ունեցավ տարածաշրջանի ամենից մարտունակ եւ արդյունավետ բանակը, որև կարողացավ տասնամյակներ շարունակ պաշտպանել հայ ժողովրդի ֆիզիկական անվտանգությունը թշնամական նկարտումներից ագրեսիվ ու պաշտպանեց, ու դրա շնորհիվ Հայաստանը տարածաշրջանային քաղաքականության կտրվածքով գործոներ։ Իսկ հիմա, քանի որ այս 6 տարվա մեջ դմդմփու անելով եւ այլ անհեթեթությունների տրվելով հանուն ասֆալտի ու մի փոր հացի փոշիացրեցին, հիմա Հայաստանը ընդամենը ցավոք սրտի քաղաքական բանը, այսպես ասած, առուտուր անողների սեղանին դրված պատառ է, որից ով չի ալարում, ինչ որ կարում կտրում է, այսպես։ Ինչ չի անում ընդդիմությունը, ի թիվս այն, ինչ որ այս 6 տարվա, 6 ամսվա, 6 օրվա մեջ ինչ Նիկոլ Փաշինյանը նստած է ղեկինը, կա ինչ որ ուրիշ միջոց, որը չի արվել մինչ հիմա։ Ես չեմ խոսի որպես քաղաքական մեկնաբան, ես խոսեմ որպես հայ մարդ, որը մի քիչ երկար 30 տարի հետևել այդ քաղաքական անցուդարձին։ Տես սիրելի նարնե եւ դուք սիրելի բարեկամներ, հեռուստադիտողներ, փաստ է, որ Հայաստանի անկախության վերականգնումից ի վեր 1991 թվականից մինչեւ օրս Հայաստանում ընտրությունների միջոցով իշխանափոխություն չի եղել։ Տեսեք, սովետական Հայաստանում, երբ իրավաբանորեն դեռ սովետական Հայաստան էր, նման բան եղել է ընտրություններով իշխանափոխություն, դա եղել է 1990 թվականին, երբ ձևավորվեց հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդը եւ որտեղ ընտրությունների միջոցով, մրցակցային ընտրություններով անցան Ղարաբաղ շարժման կամ Ղարաբաղյան շարժման կամ ավելի ճիշտ ՀՇ-ի բազմաթիվ ներկայացուցիչներ, նույն ժամանակ տարբեր են, հետո առանձնացան եւ այլ եւ այլ եւ այլը, բայց փաստը դա է, որ անցան եւ ի վերջո կարողացան իշխանությունը վերցնել եւ Լևոն Տեր-Պետրոսյանը ընտրվեց գերագույն խորհրդի նախագահ, այսինքն պետության ղեկավար, այդ նշանակվեց վարչապետ Վազգե Մանուկյանը, մի խոսքով։ Դա եղել է սովետական տարիներին, բայց հետագայում 91-ին նախագահական ընտրություններ եւ հետո նախագահական կառավարման ձեւով եղել, 96 թվականին ընտրություններում հաղթել է ընդդիմությունը ունենալով Վազգեն Մանուկյան միասնական թեկնածու ուժային եւ բռնաճնշումն, ուժային ճնշման բռնաճնշումների միջոցով թույլ չի տրվել, որ գա իշխանության, պահպանվել է Տեր Պետրոսյանի իշխանությունը, 98 թվականին Տեր Պետրոսյանը, այսպես ասենք, իր ներթիմային փլուսման կամ արճակատման հետևանքով ստիպած եղավ հրաժարական տալ, հեռացավ ու եղան ընտրություններ, հասկանալի է, որ այն մարդիկ, այն ուժերը, այն շրջանակները, որ նրան հեռացրել էին, իրենք էլ գալու էին իշխանության, եւ եկան Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ, Վազգեն Սարգսյան, մյուսները։ Ճիշտ այդ ժամանակ եղավ էլի մրցակցություն Կարեն Դեմիրճյանի հետ, որ ասում նա, այ նախկինները միայն չգան, բան այս ժողովուրդն է, որ երկու անգամ նախկինների հետևից գնացել է, մի հատ 98-ին Դեմի երջանկայի շատակ Կարեն Սերոպիչի եւ մի հատ 2008-ին Լևոն Հակոբվիչի, Տեր Պետրոսյանի հետևից։
Հետո հետագայում խորհրդարանական, թե նախագահական ընտրություններով էլի իշխանափոխություն չի եղել։ 2008-ին նախագահական ընտրությունների առիթը փորձարվեց օգտագործել այսպես հեղաշրջում իրականացնելու համար, բայց քանի որ պետության ղեկին այդ պահին Ռոբերտ Քոչարյանն էր, նա շատ կոշտ, ճիշտ է, իմ անձնական կարծիքով մի փոքր ուշացած, բայց կոշտ արձագանքեց եւ այսպես ասած թույլ չտվեց այդ բանը, գիտեք, մարտի 1-ի դեպքերը, զոհեր եւ այլն, բայց այն ժամանակ Նիկոլ Փաշինյանն էլ, այսպես ասած, այդ խժդեժությունները հրահրելու գործում բավականին մեծ ներդրում ունեցավ, ինչի համար հետո դատվեց, հետո իր դատավճիռը ընդունելու հետևանքով նաև համաներվեց եւ այլն, չեմ ուզում դրա վրա խորանալ, ես ուղղակի ասում եմ։ Հետո էլ եղել արդեն խորհրդարանական կառավարմանով, ասենք Սերժ Սարգսյանը, չէ, Սերժ Սարգսյանը մի հատ այսպես 13 թվին, հետո արդեն խորհրդարանականով էլի ընտրություններ, մեկա ընտրություններով իշխանափոխություն Հայաստանում չի եղել։ Ես չգիտեմ, օրինակ, Արգելին Արն է, ներկայումս պայքարի մեջ մտած ուժերը ինչու են վստահ, որ ընտրություններով կարող է Հայաստանում լինել իշխանափոխություն, որտեմ նման նախադեպ մեր վերջի 30 տարվա պատմության մեջ չունենք, ասեմ ավելին, տեսեք, Վանաձորում, Գյումրիում, տո Երևանում էլ անցած տարվա ընտրությունների նկատի ունեմ, ընտրություններով տեղի ունեցավ իշխանափոխություն, այսինքն գործող իշխանության ներկայացուցիչը չընտրվեց, բայց ինչ արեց Փաշինյանի իշխանությունը։ Գյումրիում վերջին այս երկու ասում Պալասանյան դաշինքին, հա, բայց մեկա ԿՊ-ն չէր ընտրվել, բայց ոչ միայն Գյումրիում, տո Հալավերդի, Սիսիան, որ մեկ ասեմ, բազմաթիվ քաղաքներում իրանք չեն անցել, բայց բռնաճնշումներով, կալանավորումներով, գործարկելով, մուտիլովկա անելով, խժդժություններ գցելով, բանելով, այնպես են արել, որ ի վերջո ԿՊԱԿ-ի բերեն կամ իրենց ինչ-որ պաշտոնակատարի բերեն նստեցին, այսինքն գործնականում բռնադատել են թիմ ընտրությունների կամ տեղական ընտրությունների, մունիցիպալ ընտրությունների առումով մարդկանց դրսևորած կամքը։ Երևանում ԿՊ-ն չստացավ մեծամասնություն անցած տարի, բայց իր այսպես քույր կուսակցության միջոցով էլի չէր ստացվում, մինչև բանից այն մյուս ինչ էր, որ YouTube-յան ելույթների միջոցով կուսակցություններ հիմնել, այդ անձնավորության անվան շահագործման միջոցով դո Վարդան Ղուկասյան, բան ընտեղ եկած ավականի քաղաքապետարանի մասն է, հա, Երևանի ավականի մտած անձանցից տարան էլի դեպի ԿՊ, հա, ինքը բողոքել է, որ ինքը սխալ է, ես իր հետ խնդիր չունեմ, բայց հարց փաստն այն է, որ իր անունը օգտագործելով այդ մարդիկ եկան այնտեղ ու վազեցին ԿՊ-ի շահերը սպասարկելու, մենակ դրանով իրանք դարձան իշխանություն, այսինքն իրանք իրականում չունեին այդ բան։ Ուզում եմ ասեմ, նույնիսկ եթե ընտրությունների ժամանակ մարդիկ իրանց կարծիքը ձայնով, քվեարկությամբ հայտնում են եւ ԿՊ-ին զրկում են իշխանությունից, ԿՊ-ն ամեն ինչով կարչում է եւ իր բոլոր ռեպրեսիվ օրգաններով բանան բռնադատում է այդ արտահայտված կամքը եւ շարունակում է իշխել հիմա։ Հիմա իրանք շարունակում են, որ ընտրություններ ալինելու, նորից շարունակեն իշխան։ Ընտրություններ չեն լինելու այն իմաստով, որովհետև ընտրություններ նայում ենք, ինչ կարելի է անել, որ իրավիճակը փոխվի։ Կարելի է հանգիստ կամ հարբուն հարցին, հա, այս նախ հələ դեռ նախաբանն եմ ասում, դե ինչ կարելի անել, բոլորն է գիտեն ինչ կարելի անել, հիմա ես կասեմ ինչ կարելի անել։ Չէ, ես մենակ քաղաքական գործողությունների մասին եմ ասում։ Մի ոպ էլի, մի բարքյան, հիմա նայենք մյուս հանգամանքին, ոչ թե իրենք կարծես պատրաստում են ընտրության, այլ իրենք հստակ պատրաստում են ընտրության, դրա ամենաառաջին եւ պարզորոշ նախանշանը ընտրական օրենսգիրք ասվածի փոփոխությունների այսպես նախաձեռնությունն է։ Ինչ են ուզում, տեսեք, տես Նարինե ջան եւ դուք հարգելի բարեկամներ, գուցե այսպես թրաշի եւ այլ բաների արանքում նման թեմաները այդքան ուշադրություն չեն գրավում, բայց դրանք իսկապես կարեւոր են։ Իրենք ուզում են, իրենք, այսինքն Նիկոլ Փաշինյանն ու ԿՊ-ն, ընտրական օրենսգրքում մտցնեն այնպիսի մի դրույթ,
որը թույլ է տալիս ձայների հաշվարկի ընթացքում, երբ արդեն պարզ է, թե որ ուժն է անցե, որը չի անցե, հայտարարել ռազմական դրություն կամ արտակար դրություն և զրոյացնել այդ ընտրության արդյունքները, չեղարկել։ Այսինքն, ինչա, իմ աստազերկումը առհասարակ ընտրություններն է, պարզ չի, որ իշխանությունը տեսնելով, եթե ինքը չի անցել, ինչ-որ պատրվակով կա այդ արի ռազմական դրություն կամ իրենց Ալիևին կասեն մի քիչ ակտիվություն բան կանի, դա այդ հիմքով ռազմական դրություն կայտարեն, արդյունքները կայտարեն չեղյալ, և պրծավ գնաց, այս էլ ձեզ ընտրության հետ ամբողջ պատմությունը։ Հիմա, կամ բուն հարցին, ինչը չեն արե, ինչն են սխալ արե, ես չգիտեմ, ես այդքան բան, այսպես մտքի գիգանտ չեմ ի տարբերություն հարյուրավոր այլ մեկնաբանների, որ այսպես վերջին Ատյանի ճշմարտության հնչեղության բաներ ասեմ, բայց իմ համեստ կարծիքով այստեղ թույլ է տրված մեթոդաբանական սխալ ի սկզբանե այդ պայքարների հիմքում։ Տեսեք, մարդիկ շատերը եւ հանրության մեջ ընկալում են այնպես, թե դա քաղաքական պայքար է, զուտ։ Իսկ զուտ քաղաքական պայքարը բնականաբար պայքար է իշխանության գալու համար, բայց ոչ թե ինքնանպատակ, այլ իշխանության գալ որոշակի ծրագրեր իրականացնելու համար։ Սա այսպես իդեալական կառուցվածքի մեջ, հա։ Սակայն մեր դեպքում մենք պիտի հասկանանք, որ սա ավելին է, քան քաղաքական պայքարը, սա վեր քաղաքական պայքար է։ Այսինքն, գաղափարական իմաստով սա ավելի բարձր է, քան քաղաքական հարթությունը, որտեղ խոսքը մեր ազգի սեփական հայրենիքում, սեփական երկրի տարածքում լինել չլինելու ու մեր սերունդների սեփական երկրի, սեփական տարածքում լինել չլինելու, անգամ որպես անկախ պետականություն լինել չլինելու խնդրին է վերաբերում։ Իսկ սա արդեն վեր է քաղաքականություն, սա վերաբերում է անխտիր բոլորին, բոլորին։ Տեսեք, այն օրը մարդիկ վրթոված ասում էին, որ «Վայ, Վիկտոր Համբարձումյանի անվան աստղա ֆիզիկայի լաբորատորիան փակեցին, սրանք այսինչ են անում բան»։ Ես էլ ասում եմ, եթե դուք բոլոր մնացած հարցերում լռել եք, ստանում եք այն, ինչ ստանում եք։ Ինչ չեն անում քաղաքական ուժերը։ Քաղաքական ուժերը վարում են քաղաքական պայքար։ Այսինքն գործնականում ազգային ազատագրական պայքարի մասն է խոսքը։ Սա նշանակում է, որ պետք է միավորվեն բոլորը հանուն մեկ նպատակի։ Մարդիկ, նրանք, ովքեր քաղաքականության այսպես առաջին շարքերում են, բնականաբար նախընտրում են ընդանալ սահմանադրական այսպես ասած ճանապարհով, դա որն է, դա խաղաղ անձեն ցույցեր, միտինգներ, բողոքի այլ ակցիաներ, որոնք չեն ենթադրում բռնություն, ու հասկանալի է, դրանք քաղաքական պայքարի ստանդարտ զինանոցն են, որից օգտվում են, բայց իշխանությունն էլ իր հերթին փողով առնում է, առել է ոստիկանության ամենախոշոր ֆինանսավորվող կառույցն է, միակ կառույցը, որին անթադ գումարներն ավելացվում է, այդ ծախված ոստիկանության, այդ ծախու արարածների միջոցով պահում է իր իշխանությունը, ամենանենգ, ամենաբռնի, ամենակեղտոտ, ամենամենթական, ամենահակամարտկային միջոցներով, իրանց համար խնդիր չէ նռնակներ նետել մարդկանց վրա, հարուներով վիրավորել, տո մեծ հաճույքով կսպանեն, կծվատեն, ինչ չեն նայում, կին, երեխա, մեծ, փոքր, իրենց փողը տվել են, ասել են գնա ծեցի, սպանի մորթի, մենակ թե Նիկոլը պետի բան մնա իշխանության, վերջ, էտա, իրանք Նիկոլի ծենքում աստված չունեն, էտա, պետք է դա ընդունել, որպես այդ մարդիկ այդ ձև են, մի նայեք, ոստիկանի շորով, ոստիկան շորով չի, նա ծառայում է կոնկրետ իշխանությունը պահելու, վերջ։ Հիմա նրանք, ովքեր մենք բոլորս, ովքեր ելնում են այդ իշխանությանը, ոչ թե իշխանության դեմ պայքար, այդ վայ իշխանությանը հեռացնելու պայքարի, պիտի իրենց ծրագիրը, գործողությունները հստակ հաշվարկեն, ինչ են անում։
Ватт на ине, вуманг спасмен, что артакин хагахага наздак нери. Тесек имам, аменум, Трамп интервелла, асмен, ай, Никола Вурпаца, ваш хагахага Вурпебан. Вайс Никол Пашиняни хамар, бацарца капес, вореве хантирче, инка, катеснек, хенс, микич, сгадзватанга, вазелве, путини, то сапог нернель, пайлецни, кошка кугернель, капи, этепет, клиниран. У меня интерес ханчину пайворте вири хамар да, инка гити вор. Ареле банер, ворон самар патасханен иренит спаханжелу я больше меня иренит. Бенакане бар ир аммен инчо болор бажижнеро, хемоглобиннеро, лейкоцитнеро вам инчо сенс карчатся эти ханчане верч. Мед ире хамар да эт писи харце. Скмарти кокер ельнумен пайкари пити хасканан вор иренг. Пити ашхатен, больше мне погодцайна, уж мы читаем, хау разарно цуицара, это инч теранит. Энг пити ашхатен, айд каруцит, уже не грабе иранского макар, не да, ну и востиканакан, шерджанакан, зерчо, шунгет, хай инче. У нас инче, цано... Нихосков? Ереха, ирен келен, нигуце узун. Че, че, хуй сталу банк, чека, петка, хасканал, техи чаджо, инчу чаджо, вецин, оринак. Ксан твакани, декабрь, ксан мек твакани, минчэ Петербар, ягат эт шаржума. Инчо чаржовет, оринак димадруцан шаржума. Ань пешчивор, антара пес арцункнер чунецан, унецан, трангиренц арцункнере. Байз галхавор напатакин чаасан. Никол Пашинян ишханаварум шарунакуме. Инчо оринак айстер пазам пайкари вератвацат, табушаун хайрники шаржума, воре идеп, некатем вор. Хашве Арнелов, Арашнортоги, Кельпара Терьева, Скам Хокебур, Астичан и Вален, Хаджовец, Мипан, Ворочер, Хаджовец, Минчевайт, Мюс Шаржуней, Насинка, Ворошаки Пахи, Минчев Мод Мекамис, а Шаржман Межмен, Мявурвас, Тесанг Марткан, Сев Шарджанак, Нери, Воронц, Айлиравичак, Манхенале, Ирар Кох-Кох, Кипат, Кераснел, Асканале. Байц айну аминайни айс пулум арнавазан, айд бане чистацвец. Има кам пити спасумен ничор ашхара кхагакан бане еспеса аздаки, хамашхарайн кхагакан уча бану, хасэнк егавет аздака. Трампи интрутюнменг теснуменг, ур ашхари макардаков, ишхануцян энг галис, гон асэнк, ну ине, айк тесне Германия ум калини, шат шуто, Франция ум искарцумем, ну ине калини. Азгаин бенуйти уже, а синкан уже воронц хантире, уште глобалистакан это хамашхараин патеразм болоре болори деменак тейранс кярч пакасиет сбан, на это болиранс евкире воотиане, нинча Трамп асун мерарачин хантире, энц Американа, Германия и не манне, танте сапес азоли евкире, мат танте сапес бана, это бомжен веревисарке синкан ашнери банов. Парзамет марти капушченен дежурнин, марти газ много бахпе чега. Ничего веластану, але мутка захогвец, масац айне. Нах интрудционерин чист кагакан уже, мишт патрасте. Цанкацац пахи, ете на искапес кагакан уже. Хаястану реал кагакан кусакцун, то шатер инзанишчинеган, хакан шаржунер банов, бац эн дасакан катарвацко кусакцун, ес арайжум тестумем ерку химнакан. Уж, да, дашнакцион, я ханрапетакан ворошаки армов, дашнакцион авандабар. Че да кусакцион чи? Кагакацякан пайманагири кусакцион чи? Маинчо? Че гидем, че авандабуракан миаволум авель шу. Уэм авель уж, авель. Де, сидеп, наранк овкер ельнумен, серанц. Ханеду пайкари, сирели парикам, лохнерис мекнелесен. А мы с ворошун неркаснули. Партадил пити хашвярнен. Вор иденс димат. Кагакакан ушчи. Иденс димат. Аганда воракан миаворума. Иран, дунай, иранс дерсеворум нере. Тоталитар аганди дерсеворум нерен. Пашиняна ми банасаз. Болоре тутаки неман. Тат-тат-тат-тат-тат-тат. Калканоле генума. Энг Пашинян насаз киликиан мер хайреник чи. Ира болор мецу покер Пашинян нере. Пади даампаман калканен банен. Синка энтех гагапар митк. Кеннаркун, Ванавеч, Гагапаракан, чекан не ман банер. Инч Гагапари, орнак инч Гагапаракан, хэнкуни, Гагакачанган пайманагири кусакцюне. Га кусакцюне, ану шат кусакцюне, андес гайзур, не иранц Гагапаракан, хэнка. Иранки насе, че иранц вожна асе.
մեր բանը իզմը այն է, որ մենք իզմեր չունենք, տեսանք դա ինչի բերեց։ Դա պոպուլիզմ է, ընդ որում ամենավայրակ պոպուլիզմ, որ հանուն ամեն ինչի, հետո դրանով գալիս են իշխանության, հետո ասում են, դե դուք աղքատեք ձեր գլխից է, օրինակի համար, էլ տենց բաներ։ Լավ, իրանց գլուխ չունեն, իրանք աղքատեն, դու էլ այդքան խելացի ես, բայց քո նման, բայց ես քաղաքական ուժ, խելացի մարդիկ, ինչի, եթե քաղաքականության թեկուզ մեջ, ինչի են տանուլ տալի Նիկոլին։ Խելոք մարդիկ ինչ են տանուլ տալիս, նայ, Նիկոլ Փաշինյանը հանուն իշխանության պատրաստ է արյուն թափել, մարդիկ, որոնք ելնում են նրա դեմ պայքարի, նման մեղք իրենց վրա վերցնելու այդքան վճռականություն կամ չունեն, կամ ինչ-որ բահի հետ են կանգնում, ասում են, այսինքն բան, որին չեն գնա, այսինքն արյուն չեն թափի հանուն իշխանության գալու, իրանց արյունոտ իշխանություն պետք, իսկ Նիկոլը արյունով կպահի իշխանությունը, ինքը թափել է այդ արյունը, ու էլի կթափի, ինքներ չէ գոռում, որ Ղարաբաղցիներից մաքրենք Երևանը, գրավեք այն բանը պրոսպեկտերը, զապիսները, բանը, վիդեոները կա, հայտնի աճը, ով էր հրահրողը, ով էր բանում, ով էր ասում, որ արդեն զոհեր կային, բան ինքը ասում է, ոչինչ չի եղել, բան, խուճապի մի մատնվեք, այն զոհերը բերեք, այս սիրտը սփառավորվում է, հոգի սփառավորվում է, այս ինչը տրճիկա տալիս, այդ ով է ասել այդ ամեն ինչ, ով է այդ բորբոքողն եղել, բորբոքիչներից մեկը, ինքը չի եղել, բայց հարցը դրա մեջ չէ հիմա արդեն, այ բուն հարցն է, որ ինքը պատրաստ է գնալ արյուն թափելու, այն մյուսները մինչ որ պահի գալիս են, հասնում են, ասում են, չէ, արդեն ստե չէ, վերջ, էսա բանը, ինքը պատրաստ է ապօրինի միջոցներով, ամեն ապօրինի միջոցով և գալ իշխանության, և պահել իշխանությունը, այդ դիմացիները, հետո մի հատ ուրիշ հարցեր կա, իրա դիմացի խնդիրներից մեկն է, որ պայքարի մեջ մտնողների, այսպես որոշում ընդունողները, նաև փորձառու, նաև, այնտեղ կան նաև պատասխանատու մարդիկ, մարդիկ հասկանում են, որոշակի անալիզում հասկանում են, որ ցնցումների եթե գնան, դրանից անհապաղ օգտվելու է թշնամին, ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը բերել է մի այնպիսի վիճակի, որ եթե առաջ մենք ունենք այսպես ռազմավարական խորություն, հիմա այդ էլ չունենք, և եթե դու պատկերացրես Հայաստանում մի հատ ներքաղաքական ցնցումներ, թուրքը շփշվացնելով գալիս է, օպա, Սիսիան մտավ, Սիսիան անցավ, ու այդ բերը, դրա մեղքը մնգնում ավտոմատորեն այն մարդկանց վրա, ովքեր այդ ցնցումներին գնացին, որ էլի խորանանք կոնկրետ այդ իշխանության բանի պատ, այն վիճակը, որը կա Հայաստանում, առավել քան 4 տարի անբնական իրավիճակը, չկա նման բան, անբնական է, ավելի ճիշտ, անտրամաբանական է, և անբնական, երբ պարտված երկիրը, կապ չունի, լավ մարդա, վատ մարդա, մինչև էտ ինչ արել, մինչև էտ ինչ չարել, և այլն, երկիրը պարտության, այն էլ նման պարտության տարած, կառավարիչը շարունակի կառավարել, դա աբսուրդ է, բացարձակ, հիմա, ասում ես, ինչու չհասան հաջողության, ես ասում եմ գործոններից մեկը, մյուսը, որ չմիավորվեցին, ոնց որ պետքն է, որ երբ որ միավորվում են բոլոր իրանց ուժերը ներդնեն կոնկրետ նպատակի հասնելու համար, նոր դրանից հետո սկսեն ինչ-որ բաներ, հետո շատ հաճախ օրինակ ասում են, պետք է ալտերնատիվ ծրագիր առաջարկեն, օքեյ, համաձայն եմ, հա, պետք է ասեն, վերջում մարդիկ պետք է հասկանան հանուն ինչ են բանան, բայց մարդիկ նախ պետք է գնան հանուն հայրենիքի, հանուն իրանցից երեխեքի ապագայի, հեշտ ալնելու, ոչ հեշտ չի լինելու, ոչ այդ փոփոխությունը, ոչ էլ հատկապես դրանից հետո, ինչա, Թուրքիան, Ադրբեջանը, որոնք Փաշինյանի միջոցով հասել են Հայաստանի արտաքին կառավարման գործնականում, հստակ խոսենք էլի, իրանք տենց հեշտ հանդուրժելու են, որ իրենց բանը հանձնակատարը հեռանա, իհարկե ոչ, բայց մենք էլ չէ, մեր միտքը պետք է աշխատի, չէ, ենք ասում խելացի ժողովուրդից, ինչ պետք է հասկանան, չէ, ինչ ենք անում, այդ ծրագիրը պետի ներկայացվի, որ ասի, որ ժողովուրդ ջան, մենք այսպես, այս աշխարհաքաղաքական իրավիճակում դու պետի ունենաս կոնկրետ քո դաշնակիցները, որոնք են դրանք, օբյեկտիվորեն ստացվել է այնպես, որ մեր պոտենցիալ դաշնակիցները կամ ռեալ, որ կարող են ինչ-որ բան անել, կամ մեր դաշնակիցները, դա Ռուսաստանն ու Իրանն են, որտեղ Թուրքիայի ու Ադրբեջանի նպատակը քեզ հոշոտել ոչնչացնելն է, Վրաստանն էլ էսպես ինքը իր հարցերն է լուծում, բայց մեր թշնամի չի, մեր կարևոր բարեկամ երկիրը, որը կարևոր է մեզ համար նաև կոմունիկացիոն առումով,
մենք պետք է անդադ իրանց ուզենանք, որ Վրաստանում լինի կայուն իրավիճակ, կանխատեսելի վիճակ, եւ որ կարողանանք գնալ գալ իրենք է այստեղով, եթե պետք լինի։ Հիմա դրանից ելնելով մենք պետք է կառուցենք մեր քաղաքական առաջնահերթությունները, նպատակները, ծրագիրը, այդքան քաղաքագետներ ու քաղաքական գործիչներ կան, թող տնտեսագետներ կան, թող նստեն, վերլուծեն, մտածեն, հասկանան։ Պետք է պայքարել բոլորով, միասին ելնել ու ավարտել այս հարցը։